Հիմա կլինի անկյունային հարված։ Ռեալի դարպասի ուղղությամբ Այնտրախտն է պատրաստում իրացնել։ Անկյունային հարվածը Սիմոնյան փոխանցում ձեռքով խաղ կարծես թե կար, բայց մրցավարը թույլ է տալիս շարունակել հանդիպումը, միգուցե այն պատճառով, որ գնդակով մնացել էր Ռեալը։ Փոխանցման փորձ Լուկյանչիկի ուղղությամբ լեգիոներ Ռեալի կազմում Ռեալն է գնդակով փոխանցումը անհաջող էր։ Ազատ է թիկունքը կարելի էր խաղարկել թիկունքով, բայց կորցնում են գնդակը Ռեալի խաղացողները, կանոնների խախտում չկա։ Մրցավարի կարծիքով գուցե հիմա հնարավոր լինի Ռեալի համար բացել խաղի հաշիվը, հարված իր վրա ընդունեց այս հարվածը Վաչե Գասպարյանը։ Հիմա Գասպարյանն էլ հենց գնդակով է փոխանցում կենտրոն, լավ հնարավորություն կա Այնտրախտի համար։ Գասպարյան ուշացրեց, կարծում եմ ուշացրեց եւ գնդակով Ռեալի ֆուտբոլիստներն ավելի շուտ էր պետք հարվածել, քանի որ խառնաշփոթ էր Ռեալի տուգանային հրապարակում եւ կարելի էր օգտվել դրանից։ Ամեն դեպքում կա Այնտրախտի սուր գրողը հարվածի փորձը լավ հնարավորություն է հիմա, չնայած թվային առավելություն ունեն Ռեալի խաղացողները սեփական կիսադաշտում եւ հիմա հանդիպման մրցավարը դադարեցնում է խաղը, քանի որ վնասվածք ստացած ֆուտբոլիստ կա խաղադաշտում։ Կլինի օգնություն, որից հետո կշարունակեն խաղը։ Փոփոխություն այդ ընթացքում կատարվեց Այնտրախտի կազմում։ Իսկ մինչև այդ դաշտի մյուս հատվածում Ռեալի խաղացողները զրուցում են, քննարկում են մեկնարկային րոպեները հասկանալու համար ինչպես է պետք առաջին հերթին կազմակերպել խաղը թիկունքից, ինչու թիկունքից, որովհետև շատ կարևոր է գրոհի սկզբնական մասը հենց այստեղից է կազմակերպվում գրոհները եւ միգուցե Ռեալի ֆուտբոլիստները փորձեցին հասկանալ ինչպես կառուցել ամեն ինչ, որպեսզի կարողանան հնարավորինս արագ բացել հանդիպման հաշիվը, բայց մյուս կողմից կրկնեմ առաջին խաղում գրանցված 5-1 հաշիվը զգալի հանգստություն կտա բնականաբար Ռեալի խաղացողներին, պատասխան խաղում միգուցե առանց մեծ ջանքեր գործադրելու փորձել ապահովել հաջորդ փուլի ուղեգիրը։ Լավ փոխանցում էր դեպի առջևի գիծ եւ կանոնների խախտում է թույլ տալիս Դմիտրի Լուկյանչիկը, տուգանային կիրացնեն Այնտրախտի ֆուտբոլիստները։ Տեմպը բարձր չէ ու կարծում եմ տեսանելի է, որ ավելի մեծ է ցանկությունը Այնտրախտի ֆուտբոլիստների մոտ հասնելու հաջողության։ Առաջին խաղի արդյունքը ստիպում է Այնտրախտի խաղացողներին հենց այդպես էլ գործել։ Թվում է բարդ ապահովել այնպիսի արդյունք, որը թույլ կտա թեկուզ 11 մետրանոցներով պայքարել հաջորդ փուլի ուղեգրի համար, բայց ամենայն դեպս Այնտրախտը տրամադրված է դրան։ Լավ հնարավորություն կա, ուշացրեցին կրկին փոխանցումը եւ բավական հաջող այնտեղ գործեց Արտաշես Թովմասյանը, բավական կոշտ պայքար առաջադրեց մրցակցի խաղացողին խլեց գնդակը։ Վաչե Գասպարյան փոխանցում ետ։ Սարգսյանը գնդակը ուղարկում է աջ եզեր, նորից Գասպարյան, բայց թիկունքում կան երկու ֆուտբոլիստներ։ Դավիթ Վարդանյան դեպի կենտրոն եւ եզրային նետումը կլինի Այնտրախտի ֆուտբոլիստներին։ Եթե առաջին խաղակեսում մանավանդ առաջիկա 5 րոպեների ընթացքում Այնտրախտը կարողանա գրավել մրցակցի դարպասը, միգուցե ավելի հետաքրքիր շարունակություն տեսնենք, իսկ հակառակ դեպքում կարծում եմ աստիճանաբար ամեն ինչ ընթանալու է Ռեալի ցանկալի սցենարով, հիմա հետևեց շատ վտանգավոր հարված Ռեալի դարպասի ուղղությամբ, դարպասապահը տեղում էր Սևակ Գալստյանը աչալուրջ էր եւ թույլ չտվեց
որպեսզի հաջողության հասնի մրցակցի ֆուտբոլիստը հարված Ռեալի դարպասից։ Ազատ խաղանկեր կա, նկատեց դարպասապահ խաղանկերոջը, փոխանցում կենտրոն։ Առայժմ կարելի ասել մենապայքարների մեջ ավելի հաջող են Այնտրախտի խաղացողները, ոչ թե հենց կոնկրետ պայքարի, այլ գնդակի խլման, որովհետև մենապայքարներից հետո ավելի շատ երկրորդ գնդակին տիրում են հենց Այնտրախտի ֆուտբոլիստները, սա իհարկե առավելություն է, բայց սա այն առավելությունը չէ, որը կարող է հաշվի մեջ առավելություն ապահովել Այնտրախտի համար, այնպես որ գլխավոր վիճակագրությունը լուսատախտակին է, այնտեղ առայժմ 0-ներ են, որ այս պայծրությամբ քառորդ եզրափակիչի ուղեգիր շնորհում է Մադրիդի Ռեալին։ Նորից փոփոխություն երկու թիմերի կազմերում։ Նորից պետք է իրացնել եզրային նետումը և կշարունակվի հանդիպումը կարելի է։ Թույլ է տալիս մրցավարը, Ռեալը գնդակով է, երկար փոխանցում առաջ, ուժեղ է փոխանցումը և բնական է գնդակով է հիմա Ավագ Վարդանյանը, ով այսօր տեղ է զբաղեցրել դարպասում։ Հաջող փոխանցում ստացվեց խաղանկերոջ ուղղությամբ, Այնտրախտը գնդակով է։ Եվ տեսեք ինչպիսի արագություն հիմա զարգացրեց Մադրիդի Ռեալի ֆուտբոլիստը։ Տիգրան Շեկոյանն էր, սեփական կիսադաշտից տիրեց գնդակին, մեծ արագությամբ նետվեց առաջ, բայց եզրափակիչ փոխանցումը հաջող չէր Լուկյանչիկի ուղղությամբ։ Լավ փոխանցում և եզրային նետում Այնտրախտը կլինի գնդակով։ Փորձում են Այնտրախտի ֆուտբոլիստները հասնել հաջողության։ Իրենց ֆիզիկական տվյալներով, այսպես եթե փորձենք նայել, առավելություն ունեն Ռեալի խաղացողները, այնպես որ այդպիսի պայքարները ֆիզիկական պետք է փորձեն։ Այնտրախտի ֆուտբոլիստները բացառել, գեղեցիկ գործեց Լուկյանչիկը, բայց կորցրեց գնդակը։ Արդյունավետ չէր այս գործողությունը և նորից թույլ չեն տալիս Ռեալի խաղացողները մրցակցին ազատ գործել, հարվածային դիրք դուրս գալ, կլինի հարված, դիրքը հարվածային էր, փոխանցումը միգուցե կարելի էր հաջող համարել, եթե արձագանքեր խաղանկերը, բայց անկյունային հարվածի իրավունք են ստանում Այնտրախտի խաղացողները։ Եվ անընդհատ փորձում եմ այսպես նայել երկու ֆուտբոլիստ Այնտրախտի կազմում թիկունքում են հսկելու համար Լուկյանչիկին, որը հիմա փորձեց ստանալ գնդակ, անհաջող էր և դարպասապահն է գնդակով։ Վարդանյանը խաղարկում է անկերոջ հետ։ Կենտրոն, ամբողջությամբ ազատ է կենտրոնը, կարծես Ռեալը քաշվել է թիկունք, փորձում է այստեղ դիմավորել մրցակցին, հակագրոհի հնարավորության համար հեռվից հարված։ Նիկիտա Ծատուրյանն էր հարվածային դիրքում, բարձր ընթացավ գնդակը և հարված Ռեալի դարպասից։ Հիշեցնեմ, որ այսօր կայացավ ՀՄՖ առաջնության մեծ գավաթի խաղարկության 1/8 եզրափակիչի պատասխան 1 հանդիպում Ֆիորենտինա Պորտու գրանցվեց մարտական ոչ ոքի 3-3, բայց երկու խաղերի արդյունքներով Պորտուն նվաճեց քառորդ եզրափակիչի ուղեգիր, իսկ հիմա մյուս ուղեգրի համար պայքարում են այս երկու թիմերը։ Մեզ մոտ հաշիվն առայժմ բացված չէ, 14-րդ րոպեն է ընթացքի մեջ, Ռեալ Մադրիդ Այնտրախտ 0-0, Այնտրախտը խաղարկում է Տուգանային, փոխանցում Աջեզր, Գասպարյան, գնդակով Վաչե Գասպարյանը, բարձրից փոխանցում, լավ դուրս եկավ տեղից Ռեալի դարպասապահ, հարված և նորից հարվածային դիրքում էր Նիկիտա Ծատուրյանը Այնտրախտի կազմում, թերևս այս րոպեներին Արջևի գծում պետք է առանձնացնել հենց Ծատուրյանին,
Առավել հաճախ հարվածային դիրքում են զնայ է, բայց միևնույն ժամանակ չեմ կարող չառանձնացնել նաև Վաչե Գասպարյանին, որը խաղում է առանց խաղային համարի, բայց շատ ակտիվ է գրագետ փոխանցումներով, մեծաշով փորձում է նաև կառուցել խաղադաշտի միջին հատվածում, հարվածի դուրս բերելով առաջին հերթին Նիկիտա Ծատուրյանին, որը այս պայծրությամբ արդեն ուներ երկու շատ լավ հնարավորություն։ Կանոնների խախտում է թույլ տալիս Լուկյանչիկը ակնհայտ։ Կանոնների խախտում այսպես իհարկե պայքարել չի կարելի, ձեռքով կարելի է, ձեռքով փորձել պահել մրցակցին, թույլ չտալ մոտենալ գնդակին, բայց այլ կերպ գործեց Լուկյանչիկը, հիմա փորձում էր կասեցնել Ծատուրյանին։ Ծատուրյան միայնակ ոչինչ անել հնարավոր չէ, այնպես որ պետք է խաղալ դեպի կենտրոն, նորից կանոնների խախտում, դեղին քարտ։ Ով է զգուշացվում Ռեալի կազմում, դեղին քարտ ստանում է
Շարունակում ենք հետևել Ռեալ Այնտրախտ հանդիպման ընթացքին 2-0 առայժմ Այնտրախտի օգտին, առաջին խաղակեսում գրանցված արդյունքը դեռևս պահպանվում է։ Այնտրախտը գնդակով է, Ծատուրյան չենք կարող չհիշել Ծատուրյանի խփած անչափ գեղեցիկ գոլը, որով նաև բացվեց հանդիպման հաշիվը, հեռու տարածությունից արված Ավագ Վարդանյանը, որ առաջին խաղակեսում դարպասում էր, հիմա հայտնվել է խաղադաշտում և փորձեց գրավել մրցակցի դարպասը, բարձր ընթացավ գնդակը, Ռեալը կխաղարկի սեփական դարպասից, առաջինը գնդակով էին Այնտրախտի խաղացողները, Լուկյանչիկ, փոխանցում առաջ, նորից Լուկյանչիկ, Ծատուրյան, ազատ գոտիկա կենտրոնում, հենց այնտեղ էլ շարժվեց, այդ ուղղությամբ էլ շարժվեց Ծատուրյանը, հարված և կարելի էր, եթե ընդունենք, որ այսպիսով եզրափակեց գրողը Ծատուրյանը, բայց եթե մի փոքր ավելի ուշադիր լիներ, այնտեղ հեռավոր անկյան մոտ մրցակցի դարպասի կանգնած էր Սիմոնյանը և կարելի էր փոխանցել գնդակը Սիմոնյանին, այդ դեպքում արդեն 100%-ով կարող էինք ասել, որ գնդակը երրորդ անգամ կհայտնվեր Ռեալի դարպասում, եզրային նետումը Այնտրախտի ֆուտբոլիստներինն է։ Ժամանակ դեռ կա և եթե Այնտրախտը այնպիսի ոգևորությամբ ու ակտիվությամբ խաղա ինչպես խաղում էր առաջին խաղակեսում, ապա կարծում եմ դեռ դարպասի գրավում կտեսնենք այս թիմի կատարմամբ, իսկ ահա Ռեալը կարծես թե խնդիր է դրել իր առջև ընդամենը պահել երկու հանդիպումների արդյունքներով իրեն ձեռնտու առավելությունը, որքան էլ փորձենք ասել, որքան էլ փորձենք արդարացնել, ամեն դեպքում առաջին խաղակեսում հաղթես 5-1 հաշվով շատ բարդ է տրամադրվել երկրորդ հանդիպմանը, հոգեբանորեն դու արդեն հաջորդ փուլում ես և մեղադրել ինչ-որ առումով Ռեալին այս խաղի համար պետք չէ, որովհետև թիմը մեծ հաշվով կատարել է խնդիրը։ Հիմա ընդամենը միտքը հնչեցրեցի նաև առաջին խաղակեսում Ռեալին հարկավոր է խփել ընդամենը մեկ գնդակ, որը ամբողջությամբ միգուցե փոխի հանդիպման տրամաբանությունը։ Հակառակ դեպքում ևս երկու գնդակ Այնտրախտի կատարմամբ և ամեն ինչ շրջվելու է հակառակ ուղղությամբ։ Սխալվեցին Այնտրախտի խաղացողները, հակագրոհի հնարավորություն է ստացել Ռեալը, փոխանցումը ճիշտ էր, բայց այստեղ չհասկացան միմյանց Տիգրան Շեկոյանը և Լևոն Թոփալ-Քարաջյանը, երկուսը մեկի դիմաց էին, կարելի էր ավելի լավ օգտագործել այս հնարավորությունը, լավ փոխանցում ձախ եզր, Լուկյանչիկ, ձախ եզր ուղարկեց գնդակը Ռեալի ֆուտբոլիստը, բայց հաջողություն չէր կարող լինել, քանի որ փոխանցումը ուժեղ էր և այստեղ հրթիռային արագություն էր պետք այս գնդակին հասնելու համար, մրցարարը ցույց է տալիս, որ պետք է խաղալ սուլիչով, քանի որ Այնտրախտի կազմում կատարվում է փոփոխություն։ Հիմա կարելի է փոխանցում առաջ, Ծատուրյան, դուրս եկան սեփական կիսադաշտից Այնտրախտի խաղացողները, բայց շարունակություն չկար։ Միգուցե հիմա արդեն ավելորդ ներողություն, ավելորդ շտապողականություն կա Այնտրախտի ֆուտբոլիստների գործողություններում, քանի որ նրանք էլ հասկանում են, որ ծայրահեղ անհրաժեշտ է խփել ևս երկու գնդակ, ինչը բնական է շտապողականություն առաջացնելու է թիմի ֆուտբոլիստների գործողություններում, իսկ այ եթե Այնտրախտը խաղա այնպես ինչպես առաջին խաղակեսում, նկատի ունեմ ընդհանուր հանգստությունը, ապա շատ հնարավոր է կարողանա արձանագրել իրեն համար ցանկալի արդյունք։
Նորից Այնտրախտն է գնդակով ձախ եզրում։ Չկա կանոնների խախտում մրցավարի կարծիքով եւ հարված Ռեալի դարպասից մեզ մոտ արդեն 35-րդ րոպեն է ընթացքի մեջ։ Ռեալ Մադրիդ Այնտրախտ, հիշեցնեմ, սա մեծ գաղափարի խաղարկության 1/8 եզրափակիչի պատասխան հանդիպումն է։ Այնտրախտն առայժմ պատասխան խաղում հաղթում է 2-0 հաշվով։ Հաշիվը բացեց Նիկիտա Ծատուրյանը, վայրկյաններ անց Արթուր Եղյանը խփեց երկրորդ գնդակը։ Հիմա Ռեալի խաղացողներն են գնդակով, լավ փոխանցում ստացվեց աջ բայց ուժեղ էր, մի փոքր ավելի ետ։ Եթե ավելի առաջ փորձեին կատարել, հնարավոր էր կարճել գնդակից, ինչ-որ մի բան փորձել ձեռնարկել։ Դարպասապայի հետ խաղարկեցին, Սուրեն Սարգսյան փոխանցեց Արչևիկից։ Կանոնների խախտում առայժմ չկա։ Լուկյանչիկ լավ փոխանցում էր, մի փոքր ավելի կարելի էր թույլ կատարել այս փոխանցումը, միտքը լավն էր Լուկյանչիկի փոխանցման, ոչինչ չկա, ցույց է տալիս մրցավարը, Այնտրախտը լավ հնարավորություն ունի հակագրոհելու համար։ Այս պահին որոշակիորեն հախուռն պայքար է դաշտի միջին հատվածում, հասկանալի է թիմերի խնդիրները տարբեր են։ Այնտրախտը փորձում է ավելացնել, բարձրացնել տեմպը, Ռեալը փորձում է թույլ չտալ դա անել մրցակցին։ Եվ այս պահի դրությամբ, այս րոպեի դրությամբ երկու խաղերի արդյունքներով Ռեալն ապահովում է քառորդ եզրափակիչի ուղեգիրը, բայց նորից չշտապենք, քանի որ դեռ ժամանակ կա հանդիպման ավարտին։ Առավել ևս, որ մենք տեսանք, Այնտրախտը կարողանում է վայրկյանների ընթացքում երկու անգամ պատժել մրցակցին, այնպես որ դա ինչու ոչ կարելի անել նաև մնացած ժամանակահատվածում։ Բայց միևնույն ժամանակ պետք է արձանագրել, որ այնինչ կատարվեց առաջին խաղակեսում Այնտրախտի ֆուտբոլիստների կատարմամբ զգուշություն առաջացրեց Ռեալի ֆուտբոլիստների մոտ, դեղին սա արդեն անթույլատրելի է, սա ոչ մարզական պահվածք է։ Եվ Արտաշես Թովմասյանը ստանալով դեղին քարտ մրցավարի կողմից բավական տհաճ բախման մեջ մտավ։ Ամեն դեպքում խաղադաշտում մրցավարը որոշում է դեղին քարտով պատժել Ռեալի ֆուտբոլիստին, անհամաձայնություն Ռեալի ֆուտբոլիստի կողմից եւ առայժմ դադարեցված է հանդիպումը։ Փորձենք հասկանալ, որքանով ամեն ինչ կկարգավորվի եւ կշարունակվի այս հանդիպումը։ Այլապես ոչ մարզական պահվածքի համար իհարկե կարող է պատժվել Ռեալի ֆուտբոլիստը։
Հարգելի ֆուտբոլասերներ, որոշակի դադարից հետո վերադառնում ենք հետևելու Ռեալ Մադրիդ Այնտրախտ հանդիպման ընթացքին եւ անմիջապես հերթական գեղեցիկ դրվագը Նիկիտա Ծատուրյանն էր հարվածային դիրքում, Տուգանայինը իրացրեց Ծատուրյանը եւ մրցակցի դարպասապայի աչալրջության շնորհիվ անկյունային իրավունք էին ստացել Այնտրախտի խաղացողները։ Կարմիր քարտով խաղադաշտից հեռացվեց Արտաշես Թովմասյանը Ռեալի կազմում ոչ ուղիղ կարմիր քարտի երկու դեղին։ Այնպես որ այդ ֆուտբոլիստը չի շարունակի այս հանդիպումը եւ խաղանկերները առանց նրա փորձելու են պահել այն արդյունքը, որը քառորդ եզրափակիչի ուղեգիր կպարգևի Ռեալին։ Գնդակով է Ռեալի դարպասապահ Սևակ Գալստյանը ուժեղ հարված առաջ։ Ձախ եզրում են այսօրվա նոմինալ հյուրերը, լավ փոխանցում կարելի էր կատարել Աջիեզր չի ավարտվել առայժմ վտանգը Ռեալի դարպասի մոտ, բայց այսքանով ավարտվեց Շահեն Մանուկյանի հարվածը հաջողություն չբերեց Այնտրախտին։ Ամեն գնով Այնտրախտը փորձելու է առայժմ գոնե մեկ գնդակ ուղարկել մրցակցի դարպասը, որպեսզի հնարավորություն ստանա հսկայական ինտրիգ մտցնել ընդհանուր դիմակայության վերջնական արդյունքի մեջ ևս մեկ հարված Սուրանկյան տակ կրկին դարպասապահը տեղում է պետք է ավելացնել Այնտրախտի խաղացողներին, իսկ Ռեալը հիմա անետվում է հակագրոհի ուժեղ էր փոխանցումը չէր կարող ձեռքով խաղալ Այնտրախտի դարպասապահ եւ ամեն ինչ կարելի ասել բարեհաջող ավարտվեց Այնտրախտի համար։ Քանի որ նպաստավոր դիրք էին ստացել Ռեալի ֆուտբոլիստները եւ կարելի է այդտեղից շատ հաջող կազմակերպել գոլային գրո Այնտրախտն է գնդակով պայքար դաշտի միջին հատվածում փոխանցում Զաղիեզր եւս մեկ փոխանցում հարված եւ գոլ 3-0 Այնտրախտը կարծես կարողանում է մեծ ինտրիգ մտցնել այսօրվա խաղում 3-0 բավական լավ հաշիվ է այս պայծրությամբ դեռ ժամանակ կա հիշեցնեմ որ մեզ մոտ կար դադար եւ դուբլի հեղինակ է դառնում Արթուր Եղյանը Այնտրախտի կազմում 3-0 եւ կրկնեմ հաշվի առնելով որ ժամանակ կա կապված դադարի հետ միգուցե Այնտրախտին հաջողվի խփել նաեւ 4-րդ գնդակը Ծատուրյան փոխանցում առաջ ուժեղ էր վատ չէր նկատել խաղանկերոջը բայց փոխանցումը ուժեղ ստացվեց հիմա Ռեալը պետք է զգուշանա ավելի շատ հիմա Ռեալը պետք է զգուշանա քանի որ կարող է հայտնվել բավական ծանր եւ անհարմար իրավիճակում իսկ Այնտրախտը փորձում է նորից ուղիներ գտնել դեպի մրցակցի դարպասը տանող Ժամանակ դեռ կա Այնտրախտի տրամադրության տակ 4-րդ գնդակը խփելու համար ժամանակ ունի Ռեալը կամ պահելու այս հաշիվը կամ էլ խփելու գոնե 1 գնդակ այս խաղում Առաջին խաղում արդյունավետ ստացված հանդիպումից հետո որտեղ Ռեալը խփել է 5 գնդակ այսօր Ռեալի խաղացողներին ոչինչ անել չի հաջողվում Հանուն արդարության պետք է ասել որ սուր վտանգավոր պահեր որպես այդպիսին Ռեալը չի էլ ունեցել 1-2 մոտավոր դրվագներ որտեղ կարելի էր ինչ-որ բան ձեռնարկել իսկ առհասարակ առավելությունը ամբողջությամբ Այնտրախտի ֆուտբոլիստներինն է չկա կանոնների խախտում հեռացված է գնդակը միայն այսպես Ռեալը կարողանում է հեռացնել վտանգը իր դարպասի մոտից Զգացին Ռեալի խաղացողները հնարավոր վտանգը 48-րդ րոպեն է ընթացքի մեջ 3-0 1/8 եզրափակիչի պատասխան խաղում Այնտրախտը կարողանում է այս պայծրությամբ առավելության հասնել
Ռեալի նկատմամբ։ Մեզ մոտ նորից դադար կապված վնասվածքի հետ, բայց ամեն ինչ կարծես կարգին է եւ շուտով կշարունակվի հանդիպումը։ Ամենայն դեպս սպասենք դադարի ավարտին, հարգելի ֆուտբոլասերներ, որից հետո կշարունակենք հետևել մնացած այն րոպեներին, որոնք դեռ կան մինչև խաղի ավարտը, որտեղ Այնտրախտը հաղթում է 3-0 հաշվով, ընդ որում քիչ ժամանակ է մնացել մինչև հանդիպման ավարտը։ Կա եզրային նետումը, ստիպված էր այս դադարը, կապված կրկնեմ վնասվածքի հետ, Ռեալի ֆուտբոլիստի, բայց ամեն ինչ կարգին է եւ եզրային նետումը Ռեալի խաղացողներինն է։ Լուկյանչիկը փոխանցում է գնդակը խաղընկերոջը դեպի կենտրոն, խլեցին գնդակը, Այնտրախտի խաղացողները բարձրից դեպի ձախ եզր։ Վաչե Գասպարյան փոխանցում ետ, Ծատուրյան։ Երկար էր, մանր փոխանցումների կարիք չկար, քանի որ կարելի էր խաղարկել ետ, այնտեղ կար խաղանկեր, նույն Ծատուրյանը, որը հիշեցնեմ առաջին խաղակեսում դարձավ արտակարգ գեղեցիկ գոլի հեղինակ, Սուրանկյան տակ գրավելով, տուգանային հարվածից գրավելով մրցակցի դարպասը Ռեալի ֆուտբոլիստներն են անցել գրոյի, բայց միայնակ այստեղ ոչինչ անել ուղղակի հնարավոր չէ։ Լուկյանչիկն է առաջարկում իր օգնությունը, ազատ գոտի գտավ Լուկյանչիկը աջ եզրում, փոխանցեց խաղանկերոջը, անհասկանալի փոխանցում ձախ եզր, Այնտրախտի խաղացողները շտապելու են, միանշանակ շտապելու են, քանի որ դեռ ժամանակ ունեն եւս մեկ անգամ հաջողության հասնելու համար։ Եզրային նետում։ Փոփոխություն են հիմա կատարելու Այնտրախտի խաղացողները։ Կլինի եզրային նետում, մեզ մոտ արդեն ավարտվել է հիմնական ժամանակը։ 7 րոպե կարծես ավելացրեց մրցավարը։ Ճիշտ այդքան ժամանակ Այնտրախտը ունի հաջողության հասնելու համար, ճիշտ այդքան ժամանակ Ռեալն ունի փրկվելու, արդեն նաև երկխաղյա դիմակայության արդյունքներով փրկվելու։ Շտապում են Այնտրախտի խաղացողները։ Ծատուրյան, փոխանցում կենտրոն, ձախ եզրում ազատ գոտի կա, հեռու տարածությունից հարվածի փորձ գնդակն իր վրա ընդունեց Տիգրան Շեկոյանը։ Հիմա նետվել են առաջ արդեն Ռեալի խաղացողները, Ծատուրյանը թույլ չտվեց մրցակցի ֆուտբոլիստին, գերազանց էր իրեն արագությամբ։ Ընդ որում շատ հաջող էլ Ծատուրյանը դուրս եկավ մրցակցի զգողությունից, Այնտրախտը լավ հնարավորություն ունի, ձախ եզրում ազատ գոտի կա, ինչու հարվածել այստեղից եւ ձախ եւ աջ եզրում կար տարբերակ։ Շարունակելու լավ հնարավորություն է եւ սա էլ չանցավ։ Այս հնարավորությունն էլ չօգտագործեցին Այնտրախտի խաղացողները եւ վնասվածք ստացած ֆուտբոլիստ կա խոտածածկին։ Միգուցե կարիք լինի եւս մեկ փոփոխության։ Կարծես այո, կարծես փոփոխությունը կատարվում է Այնտրախտի կազմում։ 53-րդ րոպեն է ընթացքի մեջ, վերջին րոպեները անընդհատ պետք է հիշեցնել, որովհետև ավելացված ժամանակն է հիմնական ժամանակի։ Ինտրիգային վերջաբան է սպասվում մեզ, 3-0 հաշվով հաղթում է Այնտրախտը, ճիշտ է երկու խաղերի դիմակայության արդյունքներով, երկխաղյա դիմակայության արդյունքներով այս պայդրությամբ Ռեալը քառորդ եզրափակիչի ուղեգիր նվաճում է, բայց դեռ չպետք է շտապել։ Այնտրախտն է գնդակով, առաջ նետեց իրենից Վաչե Գասպարյանը, շատ անհաջող եւ հարված Ռեալի դարպասից թանկարժեք րոպեներ, վայրկյաններ Ռեալի համար։
Ուժեղ հարվածով գնդակն ուղարկել առաջ, դրա կարիքը այս պահին չկա, բայց հիմա միգուցե հենց այդպես էլ վարվեն Ռեալի ֆուտբոլիստները, քանի որ հակառակ դեպքում Այնտրախտը գրեթե ամբողջ կազմով Ռեալի տուգանային հրապարակի մատույցներում է կիսադաշտում հաստատապես եւ կարող է ցանկացած պահի խլել գնդակն ու խփել այդքան ցանկալի 4-րդ գնդակը։ Ծատուրյան փոխանցում Աջեզը հարվածային է դիրքը եզրային նետում փորձում են ամեն գնով փորձում են Այնտրախտի խաղացողները խփել 4-րդ գնդակը դեպի կենտրոն։ Տեսնենք կհաջողվի Ռեալին պահել այս արդյունքը։ Թե այնուամենայնիվ Այնտրախտը կկարողանա ցանկալի խոցումն իրականացնել, մոտ էր հաջողությանը հիմա Ծատուրյանը, բայց անկյունային հարված կիրացնեն Այնտրախտի խաղացողները դարպասապահը մեծ ճիգերի գնով։ Սևակ Գալստյանը Ռեալի դարպասապահ հանեց գնդակը անկյունային, բարձրից փոխանցում շտապեց, միանշանակ շտապեց այստեղ Այնտրախտի ֆուտբոլիստը, հանգիստ կարելի էր ընդունել գնդակը, արդեն սեղմված է Ռեալը իր տուգանային հրապարակին, հանգիստ կարելի էր ընդունել, օգտագործել եզրերը կամ կենտրոնը։ Ակնհայտ էր, որ այս հեռավորության վրա հնարավոր չէ դիպուկ հարված կատարել, արդյունավետ, որ ավելի կարևոր է, դիպուկ հնարավոր է դարպասի ուղղությամբ, բայց արդյունավետ պետք է կատարել այդ հարվածը։ Հիմա Այնտրախտը վերջին գրոհներից մեկն է ձեռնարկում, լավ փոխանցում էր եւ այստեղ կարելի է միայն ասել ափսոս, քանի որ Սիմոնյանը հիանալի հարվածային դիրքում էր եւ ձախողեց փայլուն հնարավորություն եւս մեկ արդյունավետ հարվածի համար Ծատուրյան հարված նկատել էր, որ մրցակցի դարպասապահը դուրս է եկել տեղից եւ փորձեց մի փոքր ավելի բարձր հարվածել, անցկացնել գնդակը մրցակցի դարպասապահի վրայով, չստացվեց մտահղացումը, պահեստայինները Այնտրախտի հիմա առաջ են մղում իրենց թիմի ֆուտբոլիստներին, ցույց տալով ձեռքով, որ պետք է ամբողջ կազմով նետվել առաջ։ Ուժեղ էր փոխանցումը, բայց եզրային նետումը Այնտրախտինն է։ Թիկունքից պետք է ընդունել գնդակը, այդպես էլ անում են հիմա Այնտրախտի խաղացողները, փոխանցում կենտրոն, անհաջող կասեցում էր, չափից ավելի անհաջող էր կասեցումը, չնայած դեռ գնդակը Այնտրախտի խաղացողներինն է։ Հեռացրեցին գնդակը Ռեալի ֆուտբոլիստները, դարպասապահն է միացել Սուրեն Սարգսյանը։ Հուշում է խաղանքերոջ, որ պետք է շարժվել առաջ բարձրից փոխանցման համար։ Ծատուրյան, վերջին վայրկյանները ընթանում են Այնտրախտի բացահայտ առավելությամբ։ Ռեալի խաղացողները միայն կարողանում են հեռացնել գնդակը, վտանգավոր խաղ է արձանագրում մրցավարը, եւ սա շատ կարևոր դադար էր Ռեալի ֆուտբոլիստների համար։ Վայրկյանները ընդամենը, եթե հաշվենք, որ ավարտվում է նաև ավելացված ժամանակը, վայրկյաններ մինչև հանդիպման ավարտը 3-0 այս խաղում հաղթում է Այնտրախտը, բայց երկու խաղերի արդյունքներով սա բավական չէ Այնտրախտին։ Օպսի թիմը նվաճի 4-րդ եզրափակիչի ուղեգիր։ Ուժեղ հարված առաջ։ Միգուցե վերջին փորձը, վերջին հնարավորությունը Այնտրախտի համար։ Հիմա Ռեալը պետք է ամբողջ կազմով նահանջի պաշտպանվելու համար։ Փոխանցում Աջեզը դեպի կենտրոն, անհաջող էր փոխանցումը, սա կանոնների խախտում կարող է դիտարկվել մրցավարի կողմից, եթե մի փոքր երկար էլ մնար գնդակը Ռեալի ֆուտբոլիստի մոտ։ Ծատուրյանը պահանջում է գնդակը։ Հասկանում է Ծատուրյանը, որ ավարտվում է նաև ավելացված ժամանակը, իսկ իրենց հարկավոր է մեկ գնդակ խփել մրցակցի դարպասը Ծատուրյան, թույլ էր փոխանցումը Ծատուրյանի ուղղությամբ։ Եվ այսքանով ավարտվում է հանդիպումը, հարգելի ֆուտբոլասերներ, շատ հետաքրքիր ու դրամատիկ էր այս խաղը, Այնտրախտը հաղթեց 3-0 հաշվով, բայց երկու խաղերի արդյունքներով պարտվեց 4-5 հաշվով եւ լքեց պայքարը, իսկ Ռեալը նվաճում է 4-րդ եզրափակիչի ուղեգիր։ Այսքանով ավարտում ենք այս ռեպորտաժը, սպասեք այս մրցաշարի հաջորդ հանդիպումներին։